Արաքսնա Բերկիջանյան, ուրեմն 3 աղոթքի ընթացքում Տերը սպատկամը տվել է, ու եկեղեցուց ինքը նկատի ունի իր ամբողջական եկեղեցին, այսինքն իր մարմինը աշխարհում, և կուզեմ խնդրեմ, որ այս պատգամին զուգահեռ Ռոմացիս 8-րդ գլուխն էլ ընթերցեք, խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ, Աստված օրհնի բոլորին և պահպանի իր Սուրբ Արյան տակ։ Հիմա իմ Սուրբ եկեղեցին հարություն է առնում մեղքից և մահի վախից, որ իմ Սուրբ անունը փառավորի։ Սա Տերոջ պատգամն է, ու շարունակությամբ մի հատ լայն բերանով հոր տեսամ կամ ինչ-որ լայն փոսեր, և գլխից նայում իմ Տերոջ գլուխն էր, ինքը խաչի վրա էր, և խաչը այդ փոսից դուրս էր գալիս, և արդեն դիմաց էր, արդեն դուրս էր գալիս այդ փոսից կամ հորից։ Եվ շարունակությունը Տերն ասաց. «Բավական է ինքնաարդարացում, արդարացնողը ես եմ. Կրծքները ծեծեք, լացով խոստովանեք, իսկական զղջումով զղջացեք, մեղքի համար մեռեք, որ կյանքի համար ապրեք, բերանները լայն բացեք, և ես կլցնեմ»։ Այն, ինչ որ կատարվում է, չարից է, բայց Տերը ամեն ինչ դեպի բարին է դարձնում երկու տեսանկյունից. մեկ, անհավատ աշխարհին, որ վախից, մահից դեպի Տերն են վերադառնում մի մասը, և երկրորդ մասը եկեղեցուն, որ իր քնած, սառած, թմրած վիճակից դուրս գա, և Տերոջ անունը փառավորի ամեն։